Մարիկյան, վերջապես գտնվեց Հայկ Մարությանը, նա այսօր հանդիպել է Արցախի նախագահի հետ, նա ըստեյության շարունակում է մնալ դիրքերում, հա, ինչն է պաշտպանում նա, երբ արդեն 3-4 օրն է, որ հայտնի է, որ մենք Արցախը կորցել ենք եւ պայմանագիրը կորցել ենք։ Տեսեք, սկսեն նրանից, որ այն ինֆորմացիա, որ Ստեփանակերտում է տեղադրել է Արայիկ Հարությունյանը իր Facebook-յան էջում, բայց Արայիկ Հարությունյանի ես չեմ հավատում եւ այդ տեսանյութը միգուցե արված է եղել մի քանի օր առաջ, բայց եկեք չկենտրոնանանք այդ տեսանյութի վրա, ես ընդհանրապես ավելացնեմ հետեւյալը, որ Հայկ Մարությանը որպես քաղաքապետ իր վերջի որոշումը, քաղաքապետի որոշումը ստորագրել է նոյեմբերի 6-ին եւ դա կա քաղաքապետարանի էջում, ստացվում է, որ նոյեմբերի 6-ը դա ուրբաթորեն ինքը ստորագրել է եւ լավագույն դեպքում, երբ որ ինքը մեկնի ռազմաճակատի ջոկատի, ինքը պետք է լիներ այն դիսլոկացիոն վայրում, որտեղ նա պետք է պահի դիրքը, ամսի 7-ին 8-ին։ Իսկ ամսի 9-ին բոլորս լավ գիտենք, որ ստորագրվեց այս տխրա հրճակ կապիտուլացիոն փաստաթուղթը։ Ուզում եմ, որպեսզի մեր ազգաբնակչությունը իման, ազգաբնակչությունը իմանա, որ այդ մանիպուլատիվ հայտարարությունները, թե քաղաքապետի առաջնագծումը, դրա մեջ կան մանիպուլատիվ մասնիկներ, որը ես քիչ առաջ նշեցի։ Մարտը ստորագրել է նոյեմբերի 6-ին իր վերջի որոշումը դինելով այստեղ։ Ամսի 2 շաբթյուրվանից սկսած արդեն որոշումները ստորագրել է իր առաջին տեղակալը։ Դա այդ ամենը տեղադրված է քաղաքապետարանի պաշտոնական էջում։ Ստացվում է 6-ի ստորագրել, հա։ Մեկն էլ է, լավագույնը ամսի 7-ին պատկերացնենք ինքը հասել է այն վայրը, որտեղ իրենք պետք է փակվեն դիրքերը։ Այսինքն մեկ օր մնացել դիրքերը։ Եվ մեկ ուրիշ բանի վրա ուշադրություն դարձնենք, ինչպես նաև իշխող քաղաքական թեմի անդամներ որոշեցին, որ իրանք տեղյակ են եղել այս հայտարարական փաստաթղթից։ Ես համոզված եմ, նաև Հայկ Մարությանն էլ միգուցե տեղեկացված է եղել, եւ այդ շոուն, որ մեկն է դիրք նկարվել են նաև Պասկան գլխի դներեք ինձ համար միակ մեծ շոուն ծրագիրը։ Պարոն Մարիկյան, չեք կարծում, որ գուցե նաև Հայկ Մարությանի ջոկատը տեղ չհասավ դրա համար Շուշին գրավեցին։ Դե, գիտեք, վարչապետի խոսքերն են մեկնաբանում, դա շատ անլուրջ խոսքեր են, որ ասում Ծառուկյանի ջոկատը չհասավ Շուշին ապրում ապրեց։ Եղբայր, ուր էին մնացած քաղաքապետերի ջոկատները, մարզպետների ջոկատները, նախարարությունների ջոկատները, ուր էիք դուք, չէ՞ որ դուք ազգային ժողովում հայտարարել եք, ես պատրաստ եմ զոհվել հանուն հայրենիքի, ուր էիք, պաշտպանեիք Շուշին։ Այո, իսկ ինչու ոչ, այո, միգուցե մեծ քաղաքապետի ջոկատը տեղում չի եղել այդ պատճառով է ընկել Շուշին, եթե մենք այս հայտարարությունը վերցնում ենք Նիկոլ Փաշինյանի կոնտեքստում, ասացի կոնտեքստում։ Էրատո ջոկատը դեռ իր դիրքերում է մինչև այսօր։ Դիրքերը առաջնային դիրքն է, երկրորդային թե երրորդային, եւ այդպես կոկիկ մաքուր հարտված շորերով խնանված բազերով ֆինանս Ժորժան իրականությունից պետք է դուրս գա Facebook-ով եւ շոուներով երկիր չեն կառավարում։ Եվ մենք ունենցանք այն, ինչ ունեցանք, եւ 2.5 տարի է ընդդիմությունը բարձրացնում էր այս հարցը, որ վտանգավոր է Facebook-ով երկիր կառավարելը։ 44 օր Արցուն Հովանեսյանը կեղծ լուրեր է դրամադրել հանրությանը, կեղծ։ Ես հասկանում եմ, որ դա նաև քաղաքական պատերազմ, այն շուտ պատերազմի ոճ է, բայց դա սխալ է։ Իսկ միգուցե Արցուն Հովանեսյանը, եթե ուրեմն դրամադրեր ճիշտ լուրեր, որ առաջնագծում մեր գործերը այդքան լավ չեն, եւ այստեղից բազում հազարավոր քաղաքացիներ կմեկտեին կամավոր կմիանային, որտեղ շատ մարդիկ նստել են սրճարաններում, կարդացել են Արցուն Հովանեսյանի ելույթները եւ ասել են՝ «Տղերքը կրում են»։ Ուրեմն մեր կարիքը ներկապահին չկա։ Կան այդպիսի մարդիկ, ես լսել եմ այդպիսի մարդկանց մեկնաբանությունը։ Հասկանում եք, եւ եկեք առաջինը ուրեմն կենտրոնանանք այդ փաստի վրա։ Երկրորդ Արայիկ Հարությունյանի խոսքերի մեջ ես բավականին, երբ որ սկսեցի վերլուծել, բավականին իրարամերժ նաեւ արտահայտություններ տեսա, որը մոտ ապագայում ավելի մանրամասն այսպես քննելուց, ավելի մանրամասն ինֆորմացիա ստանալուց հետո կներկայացնեմ անձամբ ես։ Պարոն Մարիկյան, առաջիկան իստին պահանջելու եք Հայկ Մարությանի հրաժարականը։ Հայկ Մարությանի հրաժարականը պահանջել ենք հունիս ամսվանից, ողջ կառավարության հրաժարականը բարգավաճ հաստատ կուսակցությունը պահանջել է հունիս ամսվանից։ Կարծում եմ այն մարդիկ, ովքեր
դրական են գնահատում այս փաստաթուղթը, որը ստորագրվել է, նրանք պետք է բոլորը հեռանան։ Նրանք պետք է հեռանան եւ տան հնարավորություն ստաբ դատող քաղաքական ուժերին այս աբերակների վրա կառուցել հզոր ամուր երկիր։ Նրանք եկան 2.5 տարի խոստումներ տալով, որ պետք է կատարեն բարեփոխումներ, բազմաթիվ բարեփոխումներ, բայց ոչինչ չեն արել, ոչինչ, ձախողել են ամենտեղ, ձախողել են քաղաքապետարանում, ձախողել են միջազգային հարթակի վրա, ձախողել են ներքաղաքական կյանքում, մարդկանց բաժանել են սևերի, սպիտակների, նախկինների, ներկաների, էլ ի՞նչ անեն, քանդին, էլ քանդելը ո՞նց ալի, պետք է իհարկե հեռանան, ես շատ եմ ցավ, եթե ցամը որպես առաջնորդ բժիշկ, եւ այստեղ են գտնվում բազում բժիշկներ, չէ կարելի նման քանի ասել։ Պետք է բարձներ, չէ որ խոսքեր են տվել, որ դու պետք է Արցախի հարցը քննարկեր ժողովրդի, որ ծածուկ գործողություններ չեն լինելու, որ ծածուկ պայմանավորվածություններ չեն ունենալու։ Ինչի գնացիր այս քայլը։ Ինչի չէ կարելի այս ամենը կանգնացնել, ավելի շուտ ունենայինք այսքան զոհ։ Չկորցնենք Շուշին, չկորցնենք Հադրութը։ Բարձերը շատ-շատ են։ Չկա պատասխան, չկա ստաբ պատասխան։ Հիմնական պատասխանը նախկիններն են ասել, նախկիններն են ասել։ Ես նախկին չեմ, բայց արձանագրում եմ մի փաստ։ Լևոն Տեր-Պետրոսյանի, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի հող չեն քնեցել։ Մնացածը թողում եմ դատողությունը մեր ազգաբնակչությանը, թե ում ժամանակ կնքվեց և ով կնքեց այս խայտառակ հազարագիրը։